Բոլոր վարորդներին, ովքեր կունենան ավտոքարշակի կարիք, առաջարկում են դիմել մասնագետներին։ Պարզապես զանգարեք 077-79-94-64 հեռախոս համարով և ձեզ ամիջապես կսպասարկեն մեր մասնագետները։ Մեր ծառայությունը գործում է Վանաձորում առանց հանգստյան օրերի և շուրջօրյա։ Ձեր պատվերով և անհրաժեշտության դեպքում ավտոքարշակը կարող է սպասարկել Հայաստանի Հանրապետության ցանկացած տարածքում ու նույնիսկ Արցախում գտնվող վարորդներին։ Հարգելի վարորդներ, ավտոքարշակի ծառայության արժեքը կապված է մեքենայի տեսակից, վիճակից, տեղափոխման վայրից։ Պարզապես զանգարեք 77 77 54 64